90 թվին 150-ից ավել երեխա եղել է, հիմա 50 երեխա չկա։ Գյուղը լրիվ գնացած է, 50 տուն պակաս է, ասած, չեն ապրում ոչ մեկը։ Մենք վառելիքի համար շատ սուղ պայմաններ ունենք։ Փայտը չկա, Ղարաբաղ չկա, անտառ չկա, քարածուխ չկա, կարող է լինի քարածուխ, հազվադեպ մարդիկ են տանում, թանկարժեք է։ Սյունիքի հետ կապված ամբողջ Հայաստանը գիտի, թե ինչ նշանակություն ունի Սյունիքը Հայաստանի համար և ինչ է արել Սյունիքը Հայաստանի համար։ Իսկ ինչ ենք անում մենք Սյունիքում կյանքը լավացնելու համար։ Արդյոք ամեն նոր օր զարգացում ունենք, թե չէ։ Մենք գտնվում ենք Սյունյաց աշխարհի Լեռնահայաստանի ամենաքիչ տնտեսական ներդրում արած շրջանում։ Պետությունը մեծ ներդրումներ Սիսիանում այսքան ժամանակ չի արել։ Որևէ մեծ ոչ գործարաններ, ոչ տնտեսական ուրիշ միավորներ Սիսիանում չեն եղել այսքան ժամանակ։ Եվ դա բերել է նրան, որ համայնքից շատ մարդիկ արտագաղթում են, իսկ գյուղերը դատարկվում են։